Սմբուկով փաթաթուկներ 3 տարբեր միջուկներով։ Առաջին հերթին սմբուկը կեղևազրկում ենք, երկարությամբ շերտատում, աղանում եւ թողնում մոտ 1 ժամ ավելորդ հեղուկը դուրս բերելու համար։ Որից հետո լվանում ենք հոսող ջրի տակ, շարում կտորե կամ թղթե սրբիչների վրա ու վրան ծածկելով չորացնում։ Տապակում ենք առատ բուսայուղի մեջ։ Քանի որ արդեն փորձել էի բուսայուղի մեջ ալյուր ավելացնելով կարտոֆիլ ու թռչնամիս տապակել, որոշեցի փորձել սմբուկն ու պղպեղը։ Բանջարեղենի տապակումն ավարտվեց հաջողությամբ։ 3 տարբեր միջուկներ ենք պատրաստում. համեմ, սխտոր, ընկույզ լոլիկ, սխտոր, թային, կաթնաշոռային պանիր, մածուն, թթվասեր միասին քամած, սխտոր եւ ընկույզ։ Միջուկների մեջ աղի հարցում շատ զգույշ ենք լինում, քանի որ սմբուկի մեջ բավականաչափ արդեն աղ կա։ Զարդարում ենք ըստ ցանկության, հազարի տերևներով, սերմերով կամ ձեր նախասիրությամբ։ Մեկ ափսեում եւ գեղեցկություն եւ համովություն եւ 3 տարբեր համ։ Փորձեք եւ անուշ արեք։